Արի գալուստ վարկան 12, ծանցարների չէ կոնֆերանս։ Բաց տարածք։ Չէ կոնֆերանս, ծանցարներ։ Գիկային։ Քաոս էլ դա, բայց կոնստրուկտիվ։ Գիկս։ Լիքը գժեր։ Ուրա։ Ժամանակակից։ Չգին։ Գժանոց, ծնխարը շատ լիքը աժատաշ։ Այսպես նկարագրեցին Բարքեմփը այս տարվա 1000-ից ավելի մասնակիցներից մի քանիսը։ Բարքեմփը միջոցառումներ կազմակերպելու ժամանակակից ձևաչափ է, որն առաջին անգամ անցկացվել է 2005 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Սիլիկոնյան Հովտում, ապա լայն տարածում ստացել աշխարհում։ Բարքեմփն անվանում տեղեկատվական տեխնոլոգիաների, ինտերնետի եւ նոր մեդիաների թեմաներով այսպես կոչված չկոնֆերանսները, որոնք անցնում են ոչ ֆորմալ մթնոլորտում։ Բարքեմփում կարևորը, որ ինչ որ մի նոր բան մարդ, նույնիսկ եթե բլոգ է բացել, այդ բլոգը պետք է ինչ որ մի նոր արարություն ունի, մարդիկ խոսեն մեթոդների, նոհաուի, չգիտեմ, ոնց են ինչ որ բան անում թեմայով, այլ ոչ թե որ այ մենք շատ պուպուշն ենք, լավն ենք, ունենք pupush.am կայք օրինակի համար, լավ չի։ Պրեզենտացիան ցանցերում ճիշտ ներկայանալու մասն է, որ ինչ սխալներից պետք է խուսափել, որը սովորաբար անում են ընկերությունները, ու ինչ որնա ճիշտ, ինչ ճիշտ քայլերով պետք է առաջ գնալ։ Բարքեմփում իմ ելույթն այսօր այն մասին էր, թե ինչպես ավելի ապահով օգտագործել սոցիալական ցանցերը եւ ինչպես ընտրել ավելի ապահով գաղտնաբառեր, որոնք կպաշտպանեն ձեր մեյլերը, սոցցանցերի էջերը եւ այլն։ Ես ներկայացրեցի մեդիա թանգարանը, որը կոչվում է Լրատուն։ Սա լինելու է շրջիկ թանգարան, ներկայացնելու է վերջին 25 տարվա հայկական լրատվամիջոցների զարգացման պատմությունը։ Բարքեմփ Երևան 2012-ին այս տարի ևս մասնակցելու են եկել բանախոսներ ինչպես Հայաստանից, այնպես էլ արտասահմանից։ Մենք զբաղվում ենք քաղաքացիական ծրագրի թեմաների զարգացմամբ, որ մարդիկ ավելի ակտիվ օգտագործեն ինտերնետի ռեսուրսներն իրենց հանրային գաղափարների իրագործման համար։ Ոչ գույնային, ոչ տարիքային, այսինքն ընդհանրապես համապատասխան չկա, այդտեղ փոքր երեխեք են արդեն սկսել հայտնել, եւ ավելին մենք կուզենայինք, որ հնարավորինս ուղղակ երիտասարդները, որոնք դպրոցում են դեռ, նույնպես կային։ Մարիա Եղազարյան, Տարոն Տիզյան, Civilnet. Բարքեմփ։